Բարև ձեզ, ես Արմեն Ղազարյանն եմ Կապանից, այսօր եկել ենք Անտառաշատ և Անտառաշատը սիրելու ենք մեր ընկերոջ Գրիշայի աչքերով, Գրիշա ջան, արի։ Բարև Գրիշա ջան։ Այսօր սիրելու ենք Անտառաշատը Գրիշայի աչքերով։ Մենք դրեք ու արշավ շատ ենք սիրում արշավել, ոտքով գնում ենք։ Մի անգամ որոշեցինք հենց այս քարի մոտից, ես մեր Լեռնիկը և Արուժանը, ինձ տարեկից իմ հարազատներն են, իմ հորիխ պրտանի հորակրոջ, որոշեցինք այստեղից գնալ մինչև Սուրուն քար ենք ասում, ահագի մի քանի կիլոմետր վերևա։ Եկանք այստեղից ստարտ դրեցինք, այս քարի անունը դրեցինք Գրիշիկի, Լեռնիկի, Արուժանի անունով։ Մենք ենք միայն իմանում, որ այդ քարը մեր անունով է, և այդ կրճատ այդ հապարումը դրեցինք, ասեցինք ԳԼՎ քարն է։ Ուրեմն մի անգամ մեր ձին կորմա, հայրս ասում է գնա ձին բերելի, ձին չեմ գտնում։ Ձին ահագին փնտրում եմ, ահագին ենք գալիս չեմ գտնում։ Պատկերացում է բարձանում եմ այդ Սուրուն քարը, որ ասել եմ, քիչ առաջ, այդ եմ բարձանում եմ, կիլոմետրից ավելի 3 կիլոմետր տարածք, ոտքով, գնում եմ արդեն ուժեղել անձև է գալիս, կայծակ, կարկուտ, չեմ գտնում, ձին չեմ գտնում, մեկ էլ այն դրից, երևում եմ մի հատ շիլուետ եմ տեսնում, մտածում եմ, որ ձին է, այդ անձևով, այդ կարկուտով իշտում եմ, հասնում եմ այդ ներքևը համարյա 2 կիլոմետր, գնում եմ տեսնում եմ մեծ քար է, ձին չի էլի, մի հատ դաշնագույն քար է, ես էլ կարծում եմ, թե մեր ձին է։ Այս սարը ես շատ եմ ասել, արդեն իմ սիմվոլն է, իմ սերն է, իմ մանկությունն է, իմ հպարտությունն է։ Որ փոքր էի, միշտ մտածում էի, որ հայրս Վիլիսով այդ աստիճաներով սենց մեքենան սենց ուղիղ բարձանում է, նորից գնում եմ, մյուս աստիճանը սենց գնում ու տեղ գնում աշխատանքի։ Միշտ կարծում էի, թե հենց այդ ժայռերով է բարձանում։ Պեսի տպավորություն է, որ հսկայի գահ է, հսկան նստել է այդտեղ ու ինքը չգիտեմ որտեղից որտեղ, չգիտեմ հնդկական օվկիանոսից քայլել է դեպի հյուսային օվկիանոս ու այս հոգնել է ու այս քարի նստել է հանգստացել։ Հենց ինքը այս քարը թափասարը, ոնց որ տապան ունի, նոյան տապանին անգամ նավ լինի, դիտանիկ լինի, լրված սարի մեջ, այդ հետաքրքիր տեսնում, հետամ աստիճան է, 2 աստիճան է դեպի երկինք։ Անտառաշատի մասին ես բանաստեղծություն եմ գրած, ներեն կաղնու մասին հիշատակած, երկրորդ աստիճանը որ կա ներքևի տափասարին, հիմա ես պահին քանի որ ամպ կան դե, կաղնին երևում է, երբ որ ամպը գնում է, կաղնին այդ ֆոնի վրա չի երևում, հիմա այսպիսի տող է կա այդ կաղնում, ասեն հեսա գիքն է տեքսը, ասում եմ աճանանի փարթամ անտառներն եմ սիրում, շշուկները նրանց խորհրդավոր ու խենթ, աշնան դեմին հասնող պտուղներն եմ սիրում, ժարից ներքև բուսնած կաղնին դալար ու կենտ։ Բարձանում ենք դեպի մեր անմահ սարերը։ Կա այսպեսի հասկացություն չէ, աստիճան դեպի երկինք։ Հիմա ոնց որ մենք այդ աստիճաներով դեպի երկինք ենք բարձանում։ Մեր թափասարը ինքը աստիճան է։ Հա, մեր թափասարը այդ աստիճանա դեպի երկինք։ Ֆանտաստիկ տեսարան է, ֆանտաստիկ։ Մենք հիմա գտնվում ենք Անտառաշատ գյուղի մոտ, Ռադունց կոչվող տեղանքում։ Ու այստեղ էներգիայի գերհզոր զգացմունք կա, որ այստեղից ինչ-որ էներգիա է բխում ու ով էներգիայի պակաս ունի, հայություն ձեզ եմ ասում, եկեք փարվեք ստեղ, փարվեք այս քարին, այս հողին, եկեք սիրեք, այստեղ եկեք համբուրեք, հա, այստեղ եկեք քարը համբուրեք պարզապես։ Մի այնպեսի ուժա չեք պատկերացնում, կարելի է սարեր շուտ տալ, կպնելով այս տեղանքին։ Փոքրիկ հաղորդատեղին ինձ համար ես եմ կառուցել։
Սա մեր գյուղի եկեղեցին է։ Ըստ որոշ տվյալների 10-րդ դարն է կառուցված։ Մկրտվելու ժամանակ ես Տեր հայրին ասացի, որ եկեղեցին կիսավեր վիճակում է եւ վտանգ կա մեջը։ Տերը հայրն ասաց, եթե դու գնում ես այդ սուրբ գործի համար, երբեք եկեղեցին մեզ վրա չի փլվի։ Աշխարհի կենտրոնին ինձ համար այս տունն է, այս Անտարաշատը ես մեր ամրոցն է, իմ հայրական ամրոցն է։ Մայիսի 17-ին մեր գյուղը ինքը համայնքի ժողով արեցինք եւ հիշեցինք, որ տարանջատվենք Նորաշենիքի գյուղխորհրդից, առանձին գյուղխորհուրդ ստեղծեցինք։ Հիմա մեր գյուղը ես դա համարում եմ մեր գյուղի ինքնավարության, այսպես ասած, ժողովրդավարության անկախության օր, մեր գյուղի անկախության օր, այսինքն մայիսի 17-ին 30-ամյակը դրան է։ Անտարաշատ։ Հիմա սա մեր խնձորենին, այլ ձերացած խնձորենի է, չորացած, ես էլ մեր թթենին է, էլի, սա մեր թթենի ծառն է, մեր այգուց ստեղծված փայտ է, էլի փայտանության։ Ուրեմն Արմեն ջան, ինչ է բելը, տապասարի շարունակությունն է, այս ինձ որ գալիս է, մի մեծ սարահարդ է, մեր գյուղի հանդամասին է, այնտեղ մենք խոթակներ ունենք, արոտավայրեր ունենք, մեր գյուղի տարածքն է վարչական, եւ մեր պապերը այսպիսի մի պատմություն է պատմում, ասում են, ինչ է բել անունը առաջացել է Հայկի եւ Բելի մենամարտի արդյունքում, ասում են իբր թե Հայկն ու Բելեն ինչա բելում են կրվել, դե պարզավոր այդպես չի, այդպես չեն կրվել, առասպել է, ավելի շուտ ասում են հայոց ձորում են կրվել, դե գիտենք հայոց ձորը մեր կողմերում չի, բայց պապերը այդպես են ասում, դες կատակով, կես լուր, ասում են Հայկը ջղայնացել էր, որ Բելը մոտիկացել է, ասել է ինչ է Բել, ինչ է սուզում մեզնից, թողի գնաք ու երկիրին էլի, ու քաշել է նետը Բելին տես հատկացրել, այն դրա համար այդ անունը կոչվել է ինչա Բել։ Ինչ եմ ուզում ձեզ ասել, սիրելի ընկերներ, Լոսից, Փարիզից, Մոսկվայից, եկեք ու Անտարաշատը այստեղ սիրեք, սես քարերից հազարամյակի հոտ է գալիս, հազարամյակի հոտ, ու հնարավոր չէ իրանց բուրմունքը ձեզ պատմել, պետք է գաք ու տեղում շոշափեք, ու տեղում սիրեք, տեղում փարվեք այս քարերին, որպեսզի հասկանաք, թե Սյունիքը ինչ է։ Սեղմեք լայք եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սպասում են նոր եւ հետաքրքիր տեսահոլովակներ։